Սա իմ սիրելի որդին է, նրան լսեցեք։ Ավելի հույս կա հիմարից, քան թե նրանից, ով իրեն իմաստուն է կարծում։ Մոլեգնած նրա խանդավառությունից շտապեցի նրա կողմ ու դրոշմեցի աշխարհի ամենադիվային համբույրը։ Հարյուրապետ, խաչիր այս մարդուն։ Պիղատոսը անարդար մարդ էր։ Ինչպես կարելի է բարությունը չոր փայտի վրա խաչել։ Եթե այս նկարը հեղինակ ունի, ա մարդը, բնությունը, ո՞նց կարող է հեղինակ չունենա։ Ուշադիր եղեք, որ չուրանաք, թե չեք ճանաչում Քրիստոսին։